Արաքս, քեզ ի՞նչ կարող ասել իմ երկը։ Այնքան երկեր ես լսել, Արաքս, որքան ծեծել ես դու քո եզերքը, որքան քարեր ես դարձել ավազ։ Նորից իմ սիրտը կոտեմ բացում եմ և զրուցում եմ քեզ այդ երկով, և ուղեկցում եմ, և ուղեկցում եմ, և ուղեկցում եմ քեզ դեպի ծով։ Մերթ կարկաչում ես, մերթ ճառաչում ես, մերթ մռնչում ես քո ձայնով մեկ, դու մերթ հովտի մեջ ուրախ շչում ես, մերթ հառաչում ես շերրերի մեջ, մերթ նժույգի պես բաշը ցնցում ես, սանձդ կրծում ես դու խենթացած, մերթ քարերնի վեր դու մագլցում ես, մերթ հարավում ես քարերից ցած։